Մտածեք մի պահ պատկերացնենք Հայաստանը մեկ օր առանց կանանց։ Հայաստանի բնակչությունը կնվազի 52% և կկազմի 1.583.600 տղամարդ։ Ուսուցիչների քանակը կնվազի 85% և մեկ դպրոցում կլինի ընդամենը 4 ուսուցիչ, նախքին 29-ի փոխարեն։ Կանհետանա նաև բժիշկների և բուժքույրերի 80%-ը, գյուղատնտեսության ոլորտի աշխատողների կեսից ավելին։ Հայաստանի գրեթե բոլոր գրադարանները կփակվեն, կորցնելով աշխատողների 97%-ը։ Հայաստանում ընտանիքները կզրկվեն կանանց տրամադրած օրական 5 ժամանոց խնամքից։ Իսկ մեր երկրում տղամարդկանց միայն կեսն է ժամանակ տրամադրում ընտանիքի խնամքին, այն էլ օրական ընդամենը 1 ժամ։ Ավելին, ընտանիքների 63%-ում երեխաներին խնամող չի լինի, իսկ տղամարդիկ օրական ընդամենը 25 րոպե են ծախսում երեխաներին խնամելու համար։ Ընտանիքների 58%-ում երեխաներն անպատրաստ կգնան դասի։ Կանանց անհետացմամբ գրեթե անփոփոխ կմնա Հայաստանի պաշտոնյաների գենդերային պատկերը։ Հայաստանում 131 պատգամավորից ընդամենը 12-ն է կին, նախարարների և փոխնախարարների 10-ից 1-ը, իսկ դատավորների 5-ից 1-ն է կին։ Եվ վերջապես, ամբողջ աշխարհում, այդ թվում նաև Հայաստանում, ավելի քիչ կխոսեն։ Խոսենք թվերով, համաձայն միջազգային հարցումների կանայք 28%-ով ավելի շատ են խոսում, քան տղամարդիկ։